ԱԱՀԾ-ն եւ ոստիկանությունը կձերբակալեն Օնիկ Գասպարյանին, այսպիսի տեղեկություն են տարածում համացանցում։ Ինչքանով է սա հնարավոր, հաշվի առնելով, որ դա կոնկրետ սահմանադրական կարգի տապալմամբ է իրականացվել, խոսքը հայտարարության մասին է գլխավոր շտաբի, ապա դրա հնարավորությունը շատ մեծ է։ Սահմանադրական համապատասխան հոդվածում, համապատասխան կետում նշված է հետևյալը, որ բանակը իրավունք չունի խառնվել քաղաքական գործերին եւ պետք է զերծ մնա քաղաքականությունից։ Օնիկ Գասպարյանի գլխավորած շտաբի հայտարարությունը լրիվ քաղաքական էր։ Սա ինչով է պայմանավորված, որ ասում են ռազմական հեղաշրջում է, որովհետև նայեք, Օնիկ Գասպարյանը որպես զինվորական, որպես մտահոգ քաղաքացի, որը համարում է, որ այս իշխանությունը պետք է գնա ու մտածում է, որ այո, ունեն սխալներ, դրա համար պետք է գնան, իրենք արեցին միակողմանի հայտարարություն, հետևաբար իրենք ոչ թե արեցին մտահոգ հայտարարություն, իրենք արեցին հայտարարություն, որ միանում են Ռոբերտ Քոչարյանին եւ Սերժ Սարգսյանին։ Այսինքն սա կոնկրետ քաղաքականություն էր, սա բանակի մտահոգ հայտարարություն չէր, սա պետական դավաճանության մասին հաղորդում չէր, սա կոնկրետ քաղաքական հայտարարություն էր, եւ այս ամեն ինչը վստահաբար կարող ենք ասել, որ դեռ երկար ժամանակ է քննարկվել, այս ամեն ինչը կազմակերպել է շատ հայտնի դեմքերի կողմից ու Օնի Գասպարյանը միայնակ չի գործել։ Նրա այդ հանդիպումներ են եղել, նա խորհրդակցել է անդիմատիր հայտնի կարկառում ներկայացուցիչների հետ եւ դրանից հետո է որոշել նրանց կողմը անցնի, թե մնա ու ծառայի հայրենիքին։ Ասում են Օնիկ Գասպարյանը բավականին կլորիկ գումար է ստացել, թող այս տեղեկությունները պարզի ԱԱՀԾ-ն ու հաղորդեն ժողովրդին։ Հեղաշրջում էր, որովհետեւ Օնիկ Գասպարյանը չի ասում, երկու կողմից էլ վերընկեք տեղներդ, բանակն է գալիս ղեկավարի երկիրը, չի ասում ընդդիմությանը եւ իշխանությանը հավասարաչափ հանդարտության կոչ անելու, այլ ասում է Սերժի Քոչարյանի կողմը։ Սա հեղաշրջում էր, նախորդ կազմակերպած հեղաշրջում, որը տվեց իր բարդ հետևանքները։ Հիմա էլ Օնիկ Գասպարյանը հրաժարվում է հրաժարական տալ, նա ասում է չեմ հեռանալու, չնայած դրան, որ Փաշինյանը ստորագրել է Օնիկ Գասպարյանի հեռացման որոշումը եւ արդեն երկրորդ անգամ է ուղարկում Արմեն Սարգսյանին, որպեսզի նա ստորագրի ու հաստատի Օնիկ Գասպարյանի ազատման որոշումը, բայց Արմեն Սարգսյանը հրաժարվում է։ Արմեն Սարգսյանի հետ ընդդիմությունը բավականին երկար ժամանակ քննարկումներ է իրականացնում, նրանք արդեն մտերմացել են։ Արմեն Սարգսյանը, հիշեք, որ Սերժ Սարգսյանի դերածոն է ու հասկացեք, թե ինչու չի ստորագրում։ Նախ եւ առաջ Օնիկ Գասպարյանը, եթե սահմանադրական կարգի տապալումն էլ մոռանանք, հայտարարությունն էլ մոռանանք, այնտեղ ասում է, այս իշխանության այլևս չեն կարողանում հանդուրժել։ Ինչու? Պատերազմում պարտված իշխանություն է։ Այո, որտեղ է այս իշխանության մեղավորությունը պատերազմում պարտվելու համար, որի մասին ժողովուրդը տեղյակ չէ։ Օնիկ Գասպարյանը պարտավոր է իշխանությունների սխալները հանել ջրի երես, ներկայացնել հանրությանը կամ տեղեկություններ տրամադրել ազգային անվտանգության ծառայությանը, թե ինչ ապօրինի հրամաններ են եղել ու դրա հիման վրա հարուցվի քրեական գործեր։ Իսկ այսպես օթից հրաժարական պահանջելով սեփական հրաժարականը ստացար։ Օնիկ Գասպարյանի ձերբակալումը ոչ մի կերպ երբեք չի կարող որակվել որպես հակաօրինական գործողություն։ Օտար երկրներում նմանատիպ դեպքերը շատ ուժգին հարված են ստանում որպես պետական հեղաշրջման փորձ, դրանք դիտարկվում են ու տալիս են դրա համապատասխան պատասխանը։ Իսկ այս դեպքում Օնիկ Գասպարյանի ձերբակալումը կլինի մինիմալը, որը ևս չարվեց, այսինքն Հայաստանի Հանրապետությունում շարունակում է գործել Նիկոլ Փաշինյանի ասած թավիշը, բոլորին բարեհամբույր մոտենալը, անգամ պետական հանցագործներին, եւ բարձի թողի այս վիճակում մենք չենք կարող սպասել, որ այս երկրում որևէ օրինական գործողություն կլինի եւ որևէ մեղավոր կպատժվի օրենքի ողջ խստությամբ։ Պետական հեղաշրջման փորձ իրականացնողները չեն դատվում, պետական բարձրաստիճան պաշտոնյաների մահափորձը, բաց այդ, կազմակերպողները չեն պատժվում, ազգային ժողով կառավարության շենք, կառավարական տուն, ներխուժած անձինք չեն պատժվում։ Սա Հայաստանի Հանրապետության բարձի թողի վիճակն է, որից օգտվելով որոշները կարողանում են իրենց թույլ տալ այնպիսի գործողություններ, որոնցով անցնում են չափու սահմանը։ Նիկոլ Փաշինյանը օդում խոսացող անձնավորություն է եւ ոչինչ չարեց այս ամեն ինչը կանխելու համար։ Ռոբերտ Քոչարյանը եւ Սերժ Սարգսյանը դեռևս շատ մարդկանց են կարողանալու գնել եւ դեռևս շատ հայ
հայտարարություններ ենք մենք լսելու նաև ամենաանսպասելի մարդուց։ ԱՄՆ-ն սկսեց պրոցեսը Թուրքիային ջարդելու։ ԱՄՆ կոնգրեսի մոտ 100 կոնգրեսականներ ներկայացրել են բանաձև, որով ԱՄՆ նախագահ Ջո Բայդենի վարչակազմին հայտնում են, որ պետք է հնարավորինս շուտ քայլեր ձեռնարկել Ղարաբաղի խնդրին միջամտելու ու ապահովել Ղարաբաղի ժողովրդի եւ Հայաստանի անվտանգությունը։ Եվս մեկ ապտակ Թուրքիային։ Իսկ առաջիկայում ինչ կլինեն, ինչպես է ԱՄՆ-ն կարող խառնվել Ղարաբաղյան գործընթացներին եւ ինչպես է ապահովելու Ղարաբաղի եւ Հայաստանի անվտանգությունը։ Երկու տեղերում էլ կան ռուս խաղաղապահներ, այսինքն ռուսական զորք հայստեղը եւ երաշխավորը Ռուսաստանի Դաշնությունն է։ Իսկ Ռուսաստանը ԱՄՆ-ի հետ վատ հարաբերությունների մեջ է, հետեւաբար համագործակցություն դժվար թե լինի։ ԱՄՆ-ն միակ երկիրն է, որի իշխանությունները միշտ մտածել են Ղարաբաղի մասին, Հայաստանի մասին, բայց երբեք չեն խառնվել Հայաստանի ներքաղաքական վիճակին։ Երբեք իրենց կարծիքը չեն հայտնել Հայաստանի որևէ քաղաքական գործչի մասին, եւ նրանց դեսպանը Հայաստանում վարել է այնպիսի քաղաքականություն, որը երկու երկրներին բերել է միայն օգուտ։ Ինչը չենք ասի Ռուսաստանի Դաշնության մասին։ ԱՄՆ-ի առաջին գործիքակազմը նա է լինելու, որ նա վերջի վերջո պատժամիջոցներ է կիրառելու Թուրքիայի եւ Ադրբեջանի դեմ։ ԱՄՆ-ն ընդունում է այն փաստը, որ այդտեղ կրտվել են ահաբեկիչներ, եւ սա շատ զավեշտալի է, որ բնակչության դեմ բերում են իրեն ահաբեկիչներ, իրարում են պատերազմի ժամանակ ոչ թույլատրելի զենքեր եւ արգելված զենք զինամթերք են կործադրում խաղաղ բնակչության դեմ, անզեն մարդկանց դեմ, սա մնում է անպատիժ եւ սա բնականաբար շարունակվելու է ու շարունակելու է այդ նույն երկիրը, որը աջակցել է սրան, որը կազմակերպել է այս ամեն ինչը, Թուրքիան չպետք է մնա անպատիժ։ Եթե Թուրքիան մնաց անպատիժ, նման գործելաոճը տարածվելու է աշխարհով մեկ, եւ այն ազգերը, որոնք կգտնվեն թույլ թուրքական դիկտատուրայի դեմ, այդ ազգերը տրորվելու են նույն ձևաչափով։ Մի օր էլ այդ մեծ Թուրքիան ավելի է մեծանալու, ինչպես ինքն է ցանկանում, եւ կոնկրետ գործողություններ է կիրառելու թե Եվրոպայի թե ԱՄՆ-ի դեմ։ Եվ պետք է արձանագրել մի բան, որ Հայաստանի կառավարությունը, արտգործնախարարությունը ոչինչ չի անում, որպեսզի արագացվեն ԱՄՆ-ի կողմից իրականացվող բոլոր քայլերը, որոնք միտված են Արցախին ու Հայաստանին օգնելու։ Չէ՞ որ այդ առաջարկները բազմաթիվ են, Բայդենը դեռ չեր ընտրվել նախագահ, երբ պատերազմը ընթանում էր, Արցախի մասին հայտարարություններ բազմաթիվ արվեցին, թե Բայդենից, թե նրա աշխատակազմից։ Հայաստանի ղեկավարությունը չի արձագանքել։ Կարծես ստեղծվել է մի իրավիճակ, որ նրանք թքած ունեն, թե ինչ կասի ԱՄՆ-ի իշխանությունը Ղարաբաղի մասին, նրանք ենթարկվում են Ռուսաստանի Դաշնությանը։ Հետևաբար կամ եք լուծում, կամ եք տեր և տիրակալ այս խնդրին, դա Վլադիմիր Պուտինն է և նրա գերակայության շրջանակներից չեն ուզում դուրս գործողություններ իրականացնել։